Ան համեցեք Պարոսիմոնյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել 6-րդ գումարման պատգամավորներին, որոնք որ այս օրենսդրական նախաձեռնությանը միացել էին Տիկին Զորաբյանին եւ Սպարտակ Սերյանյանին։ Տիկին Զորաբյան այս գումարման ազգային ժողովում նույնպես միացել է այս օրենսդրական նախաձեռնությանը, ինչպես նաեւ Սիփան Փաշինյանը, որի համար շնորհակալություն եմ հայտնում գործընկերներին։ Փորձեմ հնարավորինս համառոտ ներկայացնել օրենքի նախագիծը։ Վիճակախաղերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծով սահմանվում է, որ անմիջականորեն խաղասրահի միջոցով, տատալիզատոր և ավտոմատացված սարքավորումների միջոցով վիճակախաղ կարող է կազմակերպել միայն Կոտայքի մարզի Ծաղկաձոր համայնքի վարչական սահմաններում, Գեղարքունիքի մարզի Սևան համայնքի վարչական սահմաններում, Վայոց ձորի մարզի Ջերմուկ համայնքի վարչական սահմաններում, Սյունիքի մարզի Մեղրի համայնքի վարչական սահմաններում։ Ներկայումս անմիջականորեն ինտերնետ տոտալիզատորի և ավտոմատացված սարքավորումների միջոցով վիճակախաղերի կազմակերպումն իրականացվում է ողջ տարածքում, ընդ որում դրանց գերակշիռ մասը տեղակայված է բնակավայրերի մարդաշատ վայրերում։ Այս փաստը բացասական ազդեցություն է թողնում հասարակության վրա վիճակախաղերով հրապուրելու վտանգ ստեղծելով։ Նախագիծը մշակվել է ելնելով տարածքային համաչափ զարգացման ռազմավարությունից շահումով խաղերի և խաղատների մասին ՀՀ օրենքով կիրառված տարածքային սահմանափակումներից։ Նախագիծը սահմանում է այն վայրերը, որտեղ կստեղծվեն անմիջականորեն ինտերնետ տոտալիզատորներ, կազմակերպման կլաստերներ։ Համայնքները ընտրվել են զբոսաշրջության և հանգստի անցկացման ուղղվածության ունենալու սկզբունքով, իսկ Մեղրի դեպքում սահմանամերձ համայնք հանդիսանալու չափորոշիչով։ Թեև տոտալիզատորի կազմակերպումը Եվրոպական Միության կողմից ճանաչվել է որպես տնտեսական գործունեության տեսակ և ինքնին վիճահարույց չէ օրինականության տեսանկյունից, այնուամենայնիվ այն որոշակիորեն զգայուն ոլորտ է, հատկապես ՀՀ բնակչության սոցիալական վիճակը հաշվի առնելով։ Վիճակախաղերով հրապուրված անձանց կողմից հնարավոր են դեպքեր, որ այդպիսի անձինք իրենց և իրենց ընտանիքների հասցնեն նյութական ծանր դրության։ Նախագիծը նպատակ է հետապնդում սահմանափակել քաղաքացիների վիճակախաղերով տարվելու անմիջական հնարավորությունը։ Այս օրենսդրական նախաձեռնությունը նաև նախատեսում է սահմանափակումներ, որոնք որ ամուսինը կարող է դատական կարգով արգելել իր ամուսնուն մուտք գործել խաղասրահ, նաև սահմանվում է տարիքային սահմանափակում, այն է 21 տարեկան լրացած անձինք, ինչպես նաև վերացվում է կանխիկով գործակների հնարավորությունը, գրեթե չի տրվում, և դա հնարավոր է միայն զուտ այդ թույլատրված բետշոպերի պարագայում։ Նախագիծը շատ կարևոր է, պետք է նաև նշեմ, որ կառավարության կողմից նախագիծը 2 անգամ ստացել է դրական եզրակացություն, բյուջեի նկատմամբ վնասը կառավարության կողմից որպես աննշան է արձանագրվել, և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը տվել է իր դրական եզրակացությունը միաձայն։ Ինչպես նաև ուզում եմ շեշտել, որ եղել են առաջարկներ համ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Դալակյան Արտուրի կողմից, ինչպես նաև Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Արկադի Խաչատրյանի կողմից, նրանք բոլորը ընդունվել են, և առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ այդ առաջարկները նույնպես կներգրավեն։ Հավել եմ նաև, որ օրենքը ուժի մեջ է մտնելու 2020 նույն փոփոխությունների և նույն առաջարկներից ելնելով, նախնական տարբերակից զատ ավելանում է, որ օրենքը ուժի մեջ կմտնի 2020 թվականի նոյեմբեր ամսից, բայց դա չի վերաբերվելու ավտոմատացված այն ապարատներին, չարաբաստիկ, որի մասին մենք բոլորս գիտենք, գազալցակայաններում տեղադրված, որոնք որ մեծ բողոքի առաջացնում մեր համակաղաքացիների մոտ։ Ես պետք է նշեմ, որ
օրերս Բաղրամյան պողոտայում քաղաքացիներ էին հավաքվել, որոնք որ բողոքում էին այս օրենքի հետ կապված դրույթների, եւ հիմնական պահանջը եւ հիմնական բողոքի թեզը եղել է հենց այս ապարատները։ Ես ուզում եմ մենք դա ֆիքսենք այստեղից։ Շնորհակալություն, պատրաստ եմ